հարաբանության երգ։ Օրտնեցեք տիրոջ անունը, օրտնեցեք տիրոջը, տիրոջ ծառաներ, որ գտնում եք տիրոջ տանը, մեր Աստծո տան գավիթներում։ Օրտնեցեք տիրոջը, քանզի բարի են Տերը, սաղմոս երգեցեք նրա անվանը, քանզի քաղցր է նա։ Տերն իր ընտրյալը դարձրեց Հակոբին, և Իսրայելը ժառանգությունն իր։ Ես հասկացա, որ մեծ է Տերը, և Տերը մեծ է բոլոր կուրքերից։ Տերն ինչ որ ցանկացավ, կատարեց երկնքում և երկրի վրա, ծովում և բոլոր անդունդներում։ Ամպեր հանելով երկրի ծայրերից, իր կայծակներն անձրևի վերածեց, և իր պահեսներից հողմեր դուրս բերեց։ Նա հարվածեց եգիպտացների բոլոր անդրանիկ ծնումներին, ինչպես մարդկանց, այնպես էլ անասուններին։ Իր նշաններն ու զարմանարաշ գործերն ուղարկեց քեզ, ով Եգիպտոս, քո փարավոնին և նրա ամբողջ զորքին։ Նա հարվածեց բազում ասկերի և սպանեց հզոր թագավորների, ամորացիների թագավոր Սեհոնին, Բասանի թագավոր Օգին և բոլոր թագավորությունները Քանանի։ Նրանց երկիրը որպես ժառանգություն տվեց, որպես ժառանգություն Իսրայելի իր ժողովրդին։ Տեր, քո անունը հաբերժ է, Տեր, քո հիշատակը սերնդից սերունդ։ Տերը դատում է իր ժողովրդին և մխիթարում իր ծառաներով։ Հեթանոսների կուրքերը ոսկի ու արծաթ են, ձեռքի գործն են մարդկանց որդիների, բերան ունեն, բայց չեն խոսում, աչքեր ունեն, բայց չեն տեսնում, ականջներ ունեն, բայց չեն լսում, և նրանց բերանում շունչ չկա։ Նրանց նման կլինեն դրանք ստեղծողները, և բոլոր նրանք, որ բույսը դրել են նրանց վրա։ Օրհնի՛ տիրոջը, տուն Իսրայելի, օրհնի՛ տիրոջը, տուն Ահարոնի, օրհնի՛ տիրոջը, տուն Ղևիի, տիրոջից երկյուղ կրողներ, օրհնեցեք տիրոջը։ Օրհնություն տիրոջը Սիոնից, նրան, որ բնակվում է Երուսաղեմում։